doğru. Jeste užívány vlastne, duch veľmi užívaný. Právo je nekým nekým. Právo je duchým časom, ktorá pasná. Jest ներկայացնում եմ այդ հարցը առաջնությունը դատապարտել որ ստեղ հարցը նրանում չի ինձ ձերբակալելը ազգային անդամության ծառայությունները թե ոստիկանության վերջերորդ բանին աշխատակիցներ ստեղ հարցը կայանում է նրանում որ ոստիկանները սուր կերպ ծուսմունք են տալ իրականության ոչ համապատասխան համակարելու վրա հա որ իրանք են որ ինձ ձերբակալել հենց այդ ծերերում որ իրան շահագրգիր կողմ են, որ ինձ, իմ դեմ, կեղ ծուզմենք տարան, ես իսկ մի օր հետո իմ ասիս, չէ խոսի, ձեր ասաց միշտ, ձերբակալելը, մի օր հետո, ձերբակալելը, այսինքն, ոստիկանության աշխատակիցները, վեցերորդ բաժնի աշխատակիցները, ծուզմենք են տալու, ամսուլ չեմ էլ իմանում, որ, դուր, հետագայում, դե, ուրեմն, ինչ է տեղ ունեն, իրանք ասում են, որ պարզորոշ հիշում են, կարարը խանգանում ասում են, այսը իմ աղբերն է, բաղ, ստորակետ, ստորակետ, հիշում են իրանց գրազները, բայց իրանք պարզորոշ չենք հիշում, պրակտիկա, չեն մանգիչակ, պարզ, թե ինձ պարզ է դառնում, որ իրանք սուտ ծուզմունք են տրել, ին հիմնական բանը դրանում է, որ այդ ոստիկանները կեղ, ոչ իրավը, ոնց ասեմ, ոչ ճիշտ ծուզմունք են տրել, այսինքն իրանք լինելով կեղծ, կեղծ ծուզմունք են տրել, այսինքն իրանք լինելով շահագրգիր ան, որպեսի ինձ ձերբակալ է, իրանք դրանում վերադիրով կեղծ ծուզմունք են տա, այդ է իմ ասել է, իսկ ինչ վերադիրվում է, Աշոտ Հակոբյանին, ֆնտի չկա կարող է չկանչել Աշոտ Հակոբյանին, բայց ես ասում եմ, որ ատեից է պարզորոշ դառնում ոստիկանության կեղծությունը, որը դու մեկնաբանում եք, թե ինչ կապում է, խոսքի քեզ կարգեբեն ապրում է, թե ոստիկանությունը։ Սեղ կապը նրանում է, որ ոստիկանները սուտ ծուզմունք են տրամադրում դատարանին, նախաքննության մարմնին, հարցը դրանում է, որ այդ ոստիկանների տված ծուզմունքը հիմք չընդունում, որ իրանք լինելով սուտ, սուտ ծուզմունք են տրում, այդ է իմ պահանջը ընդամենով, թե չէ ասել, ոստիկանությունն ապրվել, դատարանն ապրվել, դատախազն ապրվել, թե այդքան էական չի, էական այդ է, իսկ ինչ վերաբերում Նիկոլ Փաշինյանի վերաբերյալ, ապա էլ եմ ասում, խոսքի Նիկոլ Փաշինյանի մասով հիշատակվելը հենց ոստիկանության վեցերորդ բաժնի աշխատակից Արման Ասլանյանի ծուցմունքում, որ դերքի վայրում է գտնվել պատգամավոր Նիկոլ Փաշինյանը, այսինքն ոչինչ կողմից է ինչ-որ շահագրգիր ան Նիկոլ Փաշինյանը, ոչ էլ ոստիկանության կողմից, թողնա, որ պարզ երևա, որ նաև դուք ապօրինի որոշում եք կայացրել մարդուն կալանավորելու դատապարտելով 3 տարի, որ ոստիկանները են հարձակվել ժողովրդի վրա, ոչ թե ժողովուրդն ինչ-որ ապօրինի գործողություններ կատարել, եթե պաշտպանվել է մարդը տերնում է դուքի կեքով իրա վրա, հարձակում են միած շիշակցում կաղոնի շիշ ու դրանով իրան 3 տարի դատապարտում են, հետի արդեն աբսուրդ է, իսկ ոստիկանության աշխատակիցը, որ դուբիտկով մարդուն խպում մեջ կապը ցնում, ես շատ չտեմ ուղերը ցնցում ասնանում մարդը, ու այսօր զգալով, որ այսօր Հայաստանի Հանրապետության դատարաններում չկա իրականության համապատասխանող որոշումներ, քանի որ դատարանը այսօր ազգի համար արած, ազգի համար իրա կյանքը չքնայած անձանց տանում դատապարտում ապօրինաբար, բնականաբար մարդը վախենա, որ դա ասի գիտես ինչ կա, խփել են ոտս վնասվել, խփել են ուսս վնասվել, խփել են մեջքս վնասվել, մարդը վախենում են, բայց ոստիկանների մի հատ քրեական ոչ, նույն սարի թաղի դեպքում տվեցին մարդու աչքը հանեցին, երկու հոգի ոստիկան են գործից ազատվել, վայ Եկուսկի կան միատրուշտ է ավել դա գործիք վերգնգնեն։ Դա, ունեմ են կապտում։